առաջին սիրելի ընկերներ։ Այսօր ձեզ նորից հրավիրում ենք մեզ հետ միասին սրճելու և բացահայտելու Բարձունքի հիմնադրման ակունքներում կանգնած անձանց։ Մեր հյուրը այսօր Երևանի ավականու անդամ, Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի ֆիզիկական կուլտուրայի և քաղպաշտպանության ամբիոնի վարիչ, ինչպես նաև Բարձունքի համահիմնադիր և համակարգող խորհրդի անդամ Էրնեստ Ավանեսովն է։ Ողջույն, Էրնեստ։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ այսօր ձեր սուրճի ինձ հետ եք ըմպելու։ Ես եմ շնորհակալ։ Էրնեստ, սկսենք սկզբից առաջին հարցը, որ ինձ մոտ առաջանում է, դա կապված է ձեր ազգանունի հետ, որտեղից է գալիս ով վերջավորությունը, որը այդքան էլ լայն տարածում չունի մեր շրջանակներում։ Վաղուց այդ հարցը չէին տվել, երևի ուսանողներից էին սկզբնականի մասնագիտական կարիերան սկսելու ժամանակ։ Ես ծնվել եմ Բաքվում, իմ ընտանիքի հետ միասին տեղափոխվել ենք շարժման ժամանակ, երբ որ Բաքվի Սումգայիթի ջարդերն էին սկսվում, արդեն երևի թե պարզ է ազգանվան ծագումը։ Կա ինչ-որ կոնկրետ տարիք կամ դեպք, երբ ձեզ համար հայ լինելը որպես նշանակություն, որպես արժեք էականորեն փոփոխվեց։ Մի քիչ բարդ հարցը, հատկապես որ հիշեցի, նաև դուք հիշատակեցիք ազգանվան ծագման հետ կապված։ Ես հիշում եմ սկզբնական փուլում, երբ որ մենք եկել ենք այդ բարդ շրջանում և բարդ մի վայր էինք գնացել և ընտրել բնակվելու համար ընտանիքով, պատկերացրեք երկու փոքր երեխա, ծնողներ և հարազատներից կան նաև այստեղ, սպիտակ էինք գնացել և այդ ընթացքը 90-ականների սկիզբը ինձ համար իրականում մի հատ այնպես մղձավանջի նման բան է, երբ որ ես հիշում եմ այդ տարիները, երբ որ բնականաբար հասկանալի իրողության պայմաններում մարդիկ, իմ ծնողները նաև ռուսերեն էին հիմնականում խոսում և հայերեն գրել կարդալ չգիտեին, բայց շփվում էին և բարբարով էին խոսում և այդ ժամանակաշրջանում շատ էին այդպիսի դեպքեր, երբ որ կարող ուղղակի հաց սովորական ուզեին գնել և ռուսերեն ասելու դեպքում հաց գնելու այդ գործընթացում կարող է չտային ուղղակի այդ հացը կամ շատ վատ արձագանք լիներ, որը իմ մոտ սենց միած սպի է թողել ու մինչ այսօր չուզում եմ հասկանամ ինչի է այդպես, վատ տեսանք եմ ուզում ասում, հա, ու ճիշտ ասած չեմ հասկանում, բայց դա երևի թույլ է տվել, երևի դա է եղել պատճառը, որ ես ընթացքում իմ կյանքի ողջ ընթացքում փորձել եմ խուսափեմ գոնե դրան մոտ ինչ-որ իրավիճակներում հայտնվելուց, կամ եթե տեսել եմ այդպիսի մարդ կա, ով հայտնում այդպիսի իրավիճակում, որ ուղղակի չապրի են ամեն ինչ, որ ես ապրել եմ փոքր տարիքում նման տեսարաններ, նման իրողության պայմաններում մի խոսքով։ Չգիտեմ ինչքանով հարցին պատասխանեցի, ուղղակի առաջինը դա եկավ միտքս։ Դուք աշխատում եք մի քանի տեղ և ունեք բավական մեծ զբաղվածություն Բարձունքից դուրս։ Կուզեի իմանալ, երբ ձեզ համար ճիշտ քաղաքացիական կյանքով ապրելը սկսեց չլինել բավարար և դուք սկսեցիք տարբեր ոլորտներում նաև փորձել կամավորական աշխատանքներ իրականացնել։ Ճիշտ քաղաքացիական կյանքով ապրելը հարաբերական է իրականում, ինձ համար քաղաքացի առհասարակ լինելը, դա նաև իր իրավունքների համար պայքարող մարդն է, ով գիտի իր իրավունքները և ոչ միայն իր, այլև իր շրջապատի, խոսքը միայն հարազատների մասին չի, բարեկամների մասին չի, այլ պարզապես անհանդուրժող լինի անարդարությանը և ես առաջին անգամ փողոցային պայքար, եսպես ասացա, կամ ցույցերի և փողոցային պայքարի ճանապարհներ փակելու, ոստիկանություն ընկնելու և տարբեր դատական այդ առումով պրոցեսների մեջով անցնելու այդպիսի փորձ ունեի, հատկապես Էլեկտրիկ Երևանի ժամանակահատվածում, երբ որ հիշում ենք հայտնի ջրցանի դեպքերը եղան, զբաղվածությունը այդ ժամանակ էլ էր իրականում շատ և ես որպես դասախոս էի նաև այդ ժամանակ, բայց բնականաբար մեկը մյուսին չէր խանգարում, նույնիսկ լրացնում էր և կարևոր էր, որ դու այն ինչ որ ասում ես լսարանում, ես այդ ժամանակ
մանկավարժությունների դասավանդում, երբ որ խոսում էինք արդարության, ազատության մասին, կամքի նպատակասության և դրական մի շարք հատկանիշների մասին ու ձևավորման մասին էինք բացատրում, ուսանողներին սովորեցնում էինք ինչպես աշխատեն երեխաների հետ, որ այդ հատկանիշները նաև օրինակ ձևավորեին, դասական առումով արդարությունը, ազնվությունը բացատրում ենք և բնականաբար նորմալ չէր լինի և արհեստական կլիներ, եթե ես դրա կարողը չլիներ և տեսնելով անարդարություն առհասարակ Հանրապետությունում գոնե և իմ մոտ միջավայրում և հեռու միջավայրում պարզապես հաշտ լինի այդ անարդարության հետ և մի խոսքով աստիճանաբար նաև ձեռք բերեցի իմ ընկերական շրջապատը, այսպես ասած, կամավորներ, մարդիկ, ովքեր այդ թոուբոհի միջով իմ հետ անցել են, կամ գուցե առանց ինձ են անցել, կամ գուցե մինչև ինձ են անցել, որտեղ ես նաև բանակում եմ ծառայել, և այդ ընթացքում նույնպես հայտնի իրադարձություններ են եղել, որոնց ես ցավոք սրտի չեմ կարողացել մասնակցեմ, դա մարտի 1-ի դեպքերն է, մարտի 1-ի այդ գործողությունը, երբ որ ես ինձ ծառայել այդ ժամանակ. Եվ մենք համար մեկով պարզապես զենքով քնում արթնանում ենք այդ շրջանում և բնականաբար ուշքում միտքը քաղաքներ ինչա տեղի ունենում էստեղ, այսպես։ Դուք պատերազմի, Արցախյան վերջին պատերազմի մասին խոսքը, 44-օրյա պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եք մարտի դաշտում, սա միայն ձեր ներսում եղած կամավոր Էրնեստի դրսևորումներ, թե ամեն դեպքում այդտեղ մեծ կապ ուներ նաև ընկերների հետ գնալը, հայրենիքը և ինչպես ստացվեց, որ կամավորագրվելով միացաք Մեծն Տիգրանին։ Մեծն Տիգրան աշխարհային գնդի հետ և Քեռու Ջոկատի հետ հայտնի, մենք 16 թվականին եւս Արցախում ենք եղել 44-օրյա ներողություն պատերազմի ընթացքում, դրանից հետո, իհարկե 4-օրյա պատերազմի հենց բուն ընթացքում ապրիլին այդ թվականի, 16 թվականի, մենք ընկերներով նաև փողոցային պայքարի ընկերներով նաև, եթե հիշում եք, Մաշտոցի պուրակում հավաքագրում էինք կարճ ասած այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է առաջնագծին և մեկնում ենք այնտեղ որպես դեսպաններ, որ այդ ամենը փոխանցվի այդտեղ և մինչև վերջին թխվածքաբլիթը կամ հագուստը փոխանցում ենք հենց առաջնագծում կանգնած մեր եղբայրներին, մեր ընկերներին, զինվորներին, բնականաբար միշտ եղել է այդ, ոնց ասեմ, կարող մի քիչ բացասական հնչի, բայց վրեժի խնդիրը նաև հատկապես, երբ որ էլի գանք առաջին հարցին, որտեղից եմ ես եկել առհասարակ և այդ առաջին անարդարությունը հենց կապված էր այդ ամենի հետ, երբ որ դուք չես կարողակի հաշտվել, որ խաղաղ բնակչությանը կարող են օրը ցերեկով գլխատել, սպանել տանը, մինչ այդ հեռախոսի լարերը կտրել և այլն, և բնականաբար միշտ եղել է այդ ձգտումը գնալ և ինչ-որ մի բան անել լուծելու համար մշտապես այդ խնդիրը, ես հիշում եմ նույնիսկ շատ բան կարող ասեմ, բայց պատերազմին 88 թվականի առաջին պատերազմի ժամանակ մեր ազատագրական, ես փոքր երեխա էի և մեր աչքի առաջ էին մեր թաղի մարդիկ, մեր ավակ ընկերները, եղբայրները գնում մարտի, ովքեր գալիս էին, ովքեր չէին գալիս և ես անդադար ունեցել եմ այդ ձգտումը նույնիսկ որպես մարդ, ով եկել է Բաքվից, հանգիստ կարող է շատ իմ ընկերների նման անձնագիր հանեի, կարմիր անձնագիր և չծառայեի, ես հատուկ բնականաբար հանեցի կապույտ անձնագիր և իմ եղբայրը ևս և բանակում ծառայեցինք, ուզում եմ ասեմ, եղել է այդ ձգտումը և այդ ցանկությունը միշտ, բնականաբար նաև մի րոպե նույնիսկ չեմ մտածել, թե ինչ պիտի գնամ կամ բնականաբար պիտի գնամ և այնպես ստացվեց, որ իմ ընկերների հետ գնացի, Քեռու Ջոկատի, Տիգրանմեծ աշխարհային գնդի իմ ընկերների հետ և մենք ունեցանք ցավոք սրտի նաև կորուստներ այդտեղ ու այդ պարտքը հատկապես տղաների, ովքեր որ մեր հետ չվերադարձան, ստիպեց, որպեսզի մենք այստեղ ավելի շատ աշխատենք, ավելի շատ բան փորձենք անենք, խաղաղ պայմաններում, եթե այսպես կարելի ասել, համեմատական խաղաղ, ամենայն դեպս ոչ պատերազմական գոտում
քաղաքացիական կյանքում, որպեսզի ավելի շատ աշխատենք. Ինձ համար սկզբունքները աշխատանքի ըստեյության չեն փոխվել, այսինքն ինչպես աշխատել եմ այն ժամանակ, այսպես այս պահին նույնպես, մինչ օրս նույնպես այդ սկզբունքներով եմ աշխատում, բայց միշտ կա այդ հիշելու, այդ հիշեցնելու գործոնը, որ էլ ավելի պետք է անես, հոգնելու ժամանակ չպետք է հոգնես, որովհետև ավելի վատ իրավիճակներ կարող են լինել դրա պատճառով, դրա հետևանքով, այն ինչ որ մենք տեսել ենք 44 օրյա պատերազմի ժամանակ էլ։ Օրինակ, ինձ մոտ պատերազմի ավարտից հետո որոշակի գաղափարական ծայրահեղացումներ դրսևորվում են, ինձ հետաքրքիր է ձեզ մոտ պատերազմից առաջ և հետո հայրենիքի նկատմամբ մոտեցումը, հայրենիքը արժևորելը իրենք նույն դիրքում են, թե ամեն դեպքում պատերազմը ինչ-որ կերպ փոփոխություն է մտցրել։ Իրականում ես կուզեի ավելի շատ խոսեի առհասարակ հասարակության, ոչ միայն իմ մասով, ես չէի ուզենա, որովհետև 30 տարիների ընթացքում նաև մենք տենց համազգեստով, զինվորական համազգեստով մարդուն վատ առումով կուրք ենք դարձրել, այն առումով, որ մենք ունեցել ենք կերպարներ, ովքեր որ անցել են թողուբոյի միջով, բայց ինչ-որ արտոնություններ են ստացել տարօրինակ։ Ես ցավոք սրտի այսօրել եմ դա տեսնում, միայն իմ աշխատանքի բերումով շփվում եմ մարդկանց հետ և օրինակ կարող ուսանող գասի, ես 44 օրյա պատերազմի մասնակից եմ, կլինի ես ինչ բանը չանեմ, դա ինձ համար շատ տարակուսելի, զարմանալի, բայց ինչ-որ միտեղ նաև տխրելու աստիճան ցավոտ է իսկապես, այսինքն դա անհասկանալի մի բան է, այսինքն երբևէ չպետք է մասնակցությունը դարձվի դրոշակ, հա, դա ցանկացածի պարտքն է և դա ինչ-որ մի բան չի, որ դու անում ես, որի համար հետո փոխհատուցում պետք է պահանջես ինչ-որ մեկից, պետությունից, առհասարակ դա այնպիսի բան է, որ դու պարզապես վատ օրինակ կարող ա բերեմ, բայց քանի որ մարդը ևս կենթանական աշխարհի ներկայացուցիչ է, ցանկացած կենթանու բնին կամ ձագերին մոտենան, ինքը ինստինկտորեն ենթադրաբար պաշտպանում ա, նույնիսկ եթե ինքը իզորու չի դա անել, հա, օրինակ կատում շնից պաշտպանվել և կարող այնպես հարցակվի, որ շունը փախնի, ես չեմ ուզում այդ կոպիտ բանով, բայց ստիպված եմ այդ օրինակը բերել և մարդը չպետք է ինչ-որ մեկից փոխհատուցում դրա համար պահանջի, որովհետև յուրաքանչյուրը գնալով առաջերթին իր ընտանիքն է պաշտպանում, իր տունն է, բնորանն է պաշտպանում, հետո նոր այդ բոլորի տներով, հարազատներով, այդ մշակույթով, ամբողջով հանդերձ հայրենիքն է ձևավորվում, երևի այսպես կարելի ասել։ Բարձունքը ստեղծվեց պատերազմից անմիջապես հետո և հիմնադրման ակունքներում կանգնած եք ջոկատի տղաներով միասին, բացառությամբ 1-2 հոգու։ Այ ինչ խմորումների արդյունքում ստեղծվեց բարձունքը, ինչ ուղի կար սահմանված հիմնադրման ժամանակ և արդյոք այսօր բարձունքը այդ ուղիով է շարունակվում, թե շեղումներ են եղել։ Շատ լավ, ինչպես ասեցի քիչ առաջ իմ խոսքում, երբ որ մենք վերադարձանք տղաներով, ես նոյեմբերի 9-ին եմ վերադարձել, գիշերը առավոտյան 10-ի, լույս 10-ի, երբ որ ճանապարհին արդեն Հայաստանում, Հայաստանի հատվածում կարդացինք, որ տղաները կարդացին ու ասցին, որ այսպիսի լուր կա, սկզբից չէինք հավատում, բայց ամեն դեպքում հետո հասկացանք, որ իրականությունը, մի քանի օր չենք կարողանում ադապտացվել, հետո բնականաբար հավաքվում ենք, հավաքվեցինք առաջին անգամ և հասկացանք, որ մի ինչ-որ բան պետք է անենք, բայց ոչ թե դա լինի ինչ-որ շաբլոն, ինչ-որ մի բան, որը ենթադրենք, չգիտեմ, ինչ-որ մի խնդիրեր լուծելու, ասենք, բնապահպանական, չեմ նսեմացնում, բայց նկատի ունեմ կոնկրետ մի խնդիր լուծելու ուղղությամբ, այսօր ունենք շատ ՀԿ-ներ, երևի թե ոլորտ չկա, որևէ ՀԿ չզբաղվի առնվազն, հա, և հասկացանք, ինչ-որ մի բան պիտի անենք, որ մարդկանց մեջ հուսահատությունը, որը այդ օրերին կար, այդ ամենի հետևանքով, այդ հուսահատությունը հուսահատության վիճակից դուրս հանենք մարդկանց և
Ես առումով մենք, քանի որ ունենք փորձ նաև տղաների հետ տարբեր ՀԿ-ներում, տարբեր նախաձեռնություններում մասնակցության, փորձեցինք գծել հասկանալու համար, թե ինչով կարող ենք զբաղվել, որ դա չլինի կոպիտ ասած շուկայում ինչ-որ մի բան, ասպարեզում ինչ-որ մի բան, որը մարդիկ տեսնում են, բայց չեն վստահում, իսկ իրականում որևէ մեկին չեն վստահում, պետությունից սկսած մինչև տարբեր ՀԿ-ներ։ Եվ գծեցինք, փորձեցինք հասկանանք, ինչ խնդիրներ կա, որոնցով կարող ենք զբաղվել, որոնցով նաև պետությունը, որը մեր պետությունն է, մեր երկիրնը, տանուլ է տվել այս ընթացքում մինչ հենց այդ օրը, այսինքն խնդիրներ շատ կան, գծելով հասկացանք, որ մենք կառուցում ենք, մենք ստեղծում ենք կառավարության կառուցվածքը բոլոր իր ուղղությունները, որտեղ փաստացի որևէ ուղղություն չկար, որ կար այնպիսի հաջողություն, որը զարգացման միտում չպետք է ունենա, այսինքն այնպիսի վիճակում, որ մենք չպետք է խառնվենք դրան։ Եվ կամավորներ փորձեցինք ներգրավենք, այսինքն սպեցիֆիկան առաջին դա էր, որ բոլոր ուղություններով էր, որ հետո չստացվեր, որ ինչպես մի ՀԿ կամ մի ուղությամբ նախաձեռնություն, որ դնում ենք ինչ-որ նպատակ էս ինչ ուղությամբ գնալու, հետո ինչ-որ մի բան չի ստացվում, մեղադրում ենք մարդկանց, ասում ենք այստեղ ինչ-որ օրենք չի ստեղ, չկա, այսպիսի օրենքա գործում կամ, որը խանգարում է մեր այս գործունեության շարունակությանը։ Մենք հասկացանք, որ եթե այդպիսի իրավիճակներ լինեն, մենք պետք է նաև ստեղծենք կամ նախաձեռնենք այնպիսի մի մասնագետների խումբ, ովքեր կզբաղվեն եւ այդ օրենսդրական խոչընդոտը կհաղթային եւ այդպես այդ օրինակով բոլոր խնդիրները կփորձենք լուծենք եւ այդպես բավականին մարդիկ անդամագրվեցին եւ ես չեմ վախենում իհարկե ասելու, որ ընթացքում ոչ թե սկզբունքը, այլ գործունեության տեսակը որոշ առումով փոխվեց, քիչ հետո կասեմ այդ մասին, բայց սկզբունքը սկզբան է, առաջին սկզբունք կամ նպատակ, եթե կարող ենք այդպես ձևակերպել, նպատակ չէ, սկզբունքը մեր գործունեության, որ մեր կազմակերպությունը, որը հետագայում որպես կազմակերպություն ձևակերպվեց, պետք է չլինի քաղաքական, պետք է լինի վերքաղաքական, վերկուսակցական, և դա նշանակում էր, որ դա նաև այն ամենի հիմքն էր, որ մարդիկ պարզապես քաղաքական պրոցեսների մասին ընդհանրապես լսել չէին կարող, ուր մնաց մի հատ էլ վստահեին, ինչ-որ մի բան անեին, և մենք հավաքագրեցինք, ինչպես ասեցի, տարբեր մասնագետների, այդ փոփոխության առումով ուզում եի ասել նա, որ հետագայում արդեն նախագծերի շուրջ փորձեցինք հավաքագրել, այսինքն ներքին նախկինում ասում ենք, թող մարդիկ հավաքագրվեն, անդամագրվեն, գան, քննարկումներ անեն, տեսնեն ինչ նախագծեր են անում, դա շատ մարդկանց նաև ժամանակի և ռեսուրսների վատման տեսանկյունից ավելի անարդյունավետ էր այդ ճանապարհի ընթացքում զգացինք, չնայած բավականին բաներ նաև և մարդիկ և դասեր և նաև արդյունք ստացանք, ու հիմա մենք ասում ենք, որ նախագծերի շուրջ մարդկանց հավաքագրենք, որպեսզի մարդիկ կան կոնկրետ իմանալով ինչ խնդիր կա և իրենք իմանան, և մենք իմանանք իրենք ինչպես կարող են մասնակից լինել այդ նախագծի իրականացմանը, գաղափարով, ֆիզիկապես աշխատանքով, գուցե ֆինանսական միջամտությամբ կամ օգնությամբ։ Բարձունքը այսօր ունի շուրջ 140-150 կամավոր, արդյոք ունենք ավելի մեծ թվով կամավորների կարիք։ Նայք, ինչպես ասեցի, նախագծերի շուրջ այդ ամեն ինչը իրականացում, մարդկանց հավաքագրումը և անդամների քանակ այո, ինչպես դուք ասեցիք, այդքան է, բայց մենք դա չի նշանակում, որ այլ մարդիկ չեն առնչվում բարձունքի գործունեության և առհասարակ բարձունքի պրոդուկտի, տված պրոդուկտի հետ, դա կարող է լինի մանկական ներկայացումից սկսած, մինչև մեր հայտնի կարի մեքենաների տրամադրման, դպրոցների տրամադրման գործունեության արդյունքը, այսինքն և քննարկումներ տարբեր, միջոցառումներ տարբեր, որոնք այստեղ իրականացվում են, միշտ կա մարդկանց խնդիր, միշտ կա մարդկանց կարիք, մենք փորձում ենք նախագծերը նախագծել, հասկանալ ինչ ենք անում պատասխանատուների հետ միասին, մարդիկ ովքեր, որ իրենցից ինչ-որ բան են ներկայացնում և ճանապարհ են անցել, փորձում ենք հասկանանք ինչ նախագծեր կան, որոնք ստրատեգիկ են, որոնք կարևոր է, որ այսօր մեր պետության մեջ, մեր երկրում ունենանք, որ կարիքը կա,
Հետո նոր փորձում ենք հասկանանք, թե որտեղից ու կարող ենք հրավիրել նաև։ Փորձելով եզրափակել արդեն մեր զրույցը, վերջում զրույցի ունենք մի հետաքրքիր մաս, որով փորձել ենք կապել բոլոր հաղորդումները իրար։ Դուք ունեք հարց նախորդ հյուրից և պետք է հաջորդ հյուրին հարցրեք առանց իմանալու, թե հաջորդը ով է։ Նախորդ հյուրը մեր Վարդուհին էր և իր հարցը հետևյալն է. Ինչ կարող ենք մենք անել, որպեսզի հասարակության մեջ կամավորության դերը բարձրանա, մարդիկ դրա կարևորությունը հասկանան և փորձեն հնարավորինս ներգրավել այդ կամավորական աշխատանքներում։ Շատ լավ հարցեր ու բավականին կարևոր հարցեր, ես կարծում եմ, որ պետք է պարզապես խրախուսել կամավորությունը և հեծանի որինելու էստեղ բան չկա, այնպես ինչպես տարտերկրում, օրինակ բու ընդունվելու ժամանակ ուսանողներից, ովքեր պետք է ուսանեն իրենց մոտ, պահանջում են ներկայացնել նաև տեղեկատվություն այն մասին, թե ինչ կամավորական աշխատանքներով են իրենք զբաղվել։ Եվ ես ինքս ևս ունեմ այդպիսի աշակերտներ, ովքեր որ երբ որ գալիս է այդ փուլը, որ իրենք պետք է անցնեն որևէ հատկապես արտերկրի բուհում սովորելու, հատկապես ճանաչված բուհերում, իրենք ինչ-որ ճանապարհ են գտնում, կներեք, բայց արհեստական ձևով, ինչ-որ դիպլոմ կամ պատվոգիր կամ տեղեկանք ստանալու, թե որ իրենք ինչ-որ ժամանակահատված կամավորություն են արել։ Ինձ էլ են եղել դեպքեր, որ հարցրել են այդ մասին, ինչպես, որտեղ կարելի անել։ Լավ կլիներ, որ մեր բուհերը և առհասարակ նաև տարբեր հաստատություններ ևս ինչ-որ ձևով խրախուսեին այդ կամավորություն, նույն աշխատողների մասով, ինչ հասարակական աշխատանքներ են անում, իրականում, օրինակ բուհերում ևս, հա, կարող այդպիսի նաև աշխատանքի համար խրախուսվի, օրինակ աշխատողը, նաև դասախոսը, նաև մանկավարժը, ինչու՞ չէ, ինչ հասարակական աշխատանք ես կատարում։ Թեկուզ չֆինանսավորվի, բայց գոնե ինչ-որ պահանջ լինի, որ մարդը պետք է նաև դա անի, օրինակ գնա շաբաթը կամ ամիսը մեկ անգամ որևէ դպրոցում, թեկուզ մարզի դպրոցում, իր փորձը փոխանցի երեխաներին կամ իր կոլեգաներին դպրոցը։ Էրնեստ, հիմա ձեր հարցը հաջորդ մասնակցին։ Չգիտեմ իրականում ով կլինի հաջորդ մասնակիցը, բայց բնականաբար կարծում եմ ինչ-որ կապ պիտի ունենա բարձունքի հետ, ես կուզեի հաջորդ մասնակիցը ներկայացնի իր պատկերացումը երազանքի Հայաստանի և բարձունքի դերը դրա նվաճման գործում, եթե ճիշտ կարողացած եմ ակերպ։ Եվ հաղորդման վերջին մասը, բլիցը, հարցերին պատասխանում եք առանց երկար մտածելու և անկեղծ։ Հայրենիքը ձեզ համար։ Հայրենիքը ինձ համար մարդիկ են, ովքեր օրնի բուն աշխատում են, ովքեր ազնիվ են, արդար են և իրար հանդեպ ունեն որոշակի պատասխանատվություն։ Բարձունքը ձեզ համար։ Բարձունքը ինձ համար այդ մեր երազանքի հայրենիքին հասնելու միջոց է, այսպես կարողանում ես։ Բարձունքի այցեքարտը ձեզ։ Բարձունքի այցեքարտը դժվարանում եմ կոնկրետ այցեքարտը, բարձունքի այցեքարտը դա կամավորներն են։ Բարձունքում ձեր ամենասիրելի երեք բանը։ Սուրճը, ձեր հաղորդումը և այն նպատակը, որը մենք ունենք մեր երազանքի հայրենիքին հասնելու, մեր օրնի բուն աշխատանք։ Երեք հատկանիշ, որ պետք է ունենա յուրաքանչյուր բարձունք թիմ։ Դա ազնվությունն է, պատասխանատվությունը և հոգատարություն։ Այստեղ հատկանշական, որ գրեթե բոլորը այս հարցին մոտավոր նույն պատասխաններն են տալիս։ Եվ վերջինը կհիշեք ինչ-որ ծիծաղելի դեպք բարձունքում։ Բարձունքում ծիծաղելի դեպք, իրականում այնքան լուրջ ենք ամեն օր քննարկումների մասնակցում, որ դժվարանում եմ հիշել, իսկապես դժվարանում եմ հիշել, միշտ այնպես լուրջ քննարկումների մեջ ենք լինում, բայց բնականաբար լինում են նաև զվարճալի դեպքեր, բայց ես պայն միտքս չի գալի անկեղծ։ Շնորհակալ եմ շատ, Էրնեստ, հաճելի զրույցի և սուրճի համար։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, կհանդիպենք։